Բարի լույս, սիրելիներս, մեր առօրյա գնումները կատարեցինք, եկանք, Հրազդան հաց եմ վերցրել, մատնաքաշ, լոլիկ բանջարեղենից, պանիր, մեր սիրելի պանիրը, սուրճ ուրիշ խանութից, այս անգամ ուրիշ բան եմ վերցրել, տեսնեմ սա համով կլինի, փորձնական, փորձնական ճիշտ է, շատ ա լինում, բայց ասեց այդքանից են տալիս փորձ բանի համար, աղալու համար, չգիտեմ ինչ սուրճ ա, համեմ, կարտոֆիլ, եգիպտացորեն, սեն շատ մատղաշ, լավ է, ընտիր, ոնց որ մի քանի հատ եմ վերցրել, 6 հատ, ոնց որ թե 8 հատ, չեմ իմանում։ Այսպիսի պանիր, հալած պանիր։ Բուլղարական պղպեղներ եմ վերցրել Սիթիից, համով բան պետք է պատրաստեմ դրա համար, մաշմելո, եթե ցույց տվեցի։ Այսպես լավ փափուկ բաներ վերցրեցի Սիթիից, իրանք լավ հաստ են ու որակով են։ Երկու հատ վերցրեցի։ Անձեռոցիկ։ Էսի ցույց տալու բան չի։ Սմբուկ եմ վերցրել, բադրջան, այնքան լավն էր Սիթիի բադրջանը, մի րոպե ցույց տամ։ Նայեք ինչ լավն են։ Հուսամ մեջը լավն ա, կորիզներով չի, սա այդ բուլղարական պղպեղների հետ համար եմ վերցրել, որ համեղ բան սարքեմ բանջարեղենով, ով կուտի կուտի, ով չի ուտի, ես կուտեմ։ Մաշմելո երկրորդը, այսպիսի բատոններ, այսպիսի հալվել է արդեն, ես էլ դնեմ սառնարան, այսպիսի շոկոլադե կրեմ, որովհետև Հովուլը ամեն օր նախաճաշ է անում պարտադիր, նոր գնում է, տարբեր նախաճաշ էր անում, բայց սա շատ հարմար է, այն որ արագ ժամանակ ուտում ու գնում է, ինքը սիրում է, այսպես։ Վարունգ եմ վերցրել, սա բանջարեղենից չի, սմբուկը բանջարեղենից չի, մի խոսքով, խանութից եմ առել Սիթիից սրանք, մնացածը, այսպես, սա էլ մեր առօրյա գնումները, սիրելիներս, ուզեցի կիսվեմ արագ-արագ և հաց պատրաստեմ։ Հուսամ այս պանիրը համով կլինի, սրանից առաջի անգամ ենք փորձում։ Մի խոսքով այսպես գնամ, դասավորեմ, հետո էլի կհանդիպենք։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպես եք սիրելիներս։ Հուսով եմ, որ լավ եք, ես էլ եմ լավ։ Նոր վլոգ եմ սկսում ալիքում, ասեցի ողջունեմ, ճիշտ է, արդեն ժամը 4 անց է, ես շատ մի քիչ էլ շտապում եմ, բայց երկու բառ զրուցեմ ձեզ հետ ու դուրս գամ, գնամ Հովուլիս հետևից։ Գնամ Հովուլիս կվերցնեմ, կգամ, ու չգիտեմ էլ որտեղ կհանդիպենք։ Ամեն դեպքում ողջունում եմ բոլորիդ, շնորհակալ եմ, որ իմ կողքին եք, սիրելիները, շնորհակալ եմ, որ դիտում եք, բաժանորդագրվում եք, բոլոր մեկնաբանություն գրողներին, բոլոր ինձ միացողներին շատ սիրում եմ, շատ գնահատում եմ, շատ ուրախ եմ, որ իմ կողքին եք, իմ ալիքի կողքին եք։ Չեք պատկերացնի, ինչքան ակտիվ եք լինում, ինչքան գրում եք, ինչքան բաժանորդագրվում եք, ինչքան ալիքը ակտիվ ա լինում, այնքան ես էլ ավելի ոգևորվում եմ ու ուզում եմ անընդհատ նկարահանեմ, քանի որ նկարահանումները իրենցից երկար ժամանակ են պահանջում, մոնտաժները հետո ժամերով, հետո ամեն ինչը, մի խոսքով, ինձանից խլում ա բավական ժամանակ, որպեսզի ես կատարեմ իմ աշխատանքը ու շատ մեծ սիրով եմ դա անում։ Խնդրում եմ դուք էլ ինձ ոգևորեք, որպեսզի ես ինձ այն որ սենց այդ պահով поддержка արեք, որ ես ինձ ավելի գնահատված, ոգևորված, ավելի պահանջված, այսպես ասեմ, որովհետև շատերդ կայո, ես եթե մի երկու օր չտեղադրեմ, գրում եք, կարոտում եք, ես էլ ձեզ եմ կարոտում, ես էլ ձեզ եմ բոլորիդ շատ սիրում և ուզում եմ փոխադարձ վերաբերմունքը ստանամ բոլորիցդ։ Ես որ նայում եմ ստատիստիկայով ինձ 60 քանի տոկոս հետևողները ինձ բաժանորդագրված չեն, բայց եթե խնդրում եմ, դիտում եք, հավանում եք, հետևում եք ինձ, դժվար չի, չէ՞, այդ մի զանգակ, այդ մի պատպիսկան սեղմել, զանգակը սեղմել, որպեսզի հետագա վլոգներն էլ արդեն տեսնեք, ոնց որ տեսնում եք առանց բաժանորդագրվելու։ Դե դուք պատկերացրեք, որ դուք այդ մի մատի հպումը չեք անում, իսկ ես ինչքան ժամանակ եմ տրամադրում նկարահանումներին, մոնտաժներին, մեկնաբանություններին, ամեն ինչին։ Ես հաճախակի շորթերով էլ եմ կիսվում, տեղեկացնում եմ, ուզում եմ կիսվել, ուզում եմ այդպես էլ եմ, որ ալիքը, այսպես ասեմ, ակտիվ պահել ու ուզում եմ սպասեմ նաև ձեր ակտիվությանը, ուզում եմ սպասեմ ձեր փոխադարձ վերաբերմունքին։ Գիտեմ, շատ շատերիցդ շնորհակալ եմ, որ անչափ սիրում եք ինձ, անչափ սպասելի է, անչափ դիտում եք, անչափ կարոտում եք, եթե մի երկու օր չտեղադրեմ։ Ամեն ինչ փոխադարձ է, ես բոլորիդ սիրում եմ, պաչիկ եմ ուղարկում բոլորիդ, կսպասեմ ձեր ակտիվությանը, կսպասեմ ձեր ոգևորությանը, եկեք, ինչպես ես մի քանի վլոգներ նշում եմ արդեն, ինչու եմ նշում, քանի որ ծննդյանս շատ քիչ ժամանակ է մնացել, եկեք, եթե կարող ենք, միահամուռ ուժերով դառնանք 2000, որպեսզի ես իմ ծննդյանը փչեմ 2000-ի մոմերը, դա կլինի ձեզանից շատ մեծ նվեր ինձ ու ես էլ ավելի գեղեցիկ ու ոգևորված վլոգներով կներկայանամ ձեզ։ Մեր սովորության համաձայն մենք ամեն տարի կամ նշում ենք, կամ ընտանիքով հանգստի ենք գնում, կամ ինչ-որ քաղաքից դուրս ենք գնում, տարբեր ձև ենք նշում մենք։ Մեր սրտին են, որ ասում է, ոնց այդ պահին հարմար լինի։ Հուսով եմ, ես էլ կունենամ հետաքրքիր վլոգ, ոչինչ չեմ պլանավորել, ոչինչ չեմ էլ պլանավորելու։ Սպասելու եմ, թողնելու եմ, որ ոնց որ ասում է, ինքնուրույն գնա, ես շատ բաներն եմ այդպես թողում։ Հատկապես այդ ծնունդների վրա տենց չեմ կենտրոնանում, հատկապես ամեն տարի այն որ կլոր թիվ էլ չի լինում, տենց ես չեմ կենտրոնանում, չեմ բանանում։ Ուղղակի զուտ նշում ենք ընտանեկան ավանդության, չգիտեմ ինչի համաձայն, այն որ սենց չի լինի, չէ, մեկինն էլ անում ես, մյուսինը անտեսես կամ չգիտեմ ինչ։ Մի խոսքով, ուզում եմ ասել, դեռ ոչինչ ես չեմ պլանավորել իմ ծնունդի հետ կապված, ես ոչինչ չեմ նախագծել, բայց եթե հանկարծ ինչ որ մի բան էլ կազմակերպեն, կփորձեմ կիսվել ձեզ հետ, կտեսնեմ, կաշխատեմ։ Դրա համար ուզում եմ 2000-ս լինի, որ ձեր հետ միասին փչեմ իմ 2000-ի մոմերը։ Ոխ, ոնց կուրախանամ ամեն օրվա այդ ակտիվությունով, այդ աճով, վլոգներին միանալու, մեկնաբանելու, բաժանորդագրությունը ինձ շատ է ոգևորում ու ես շատ-շատ եմ սենց ուրախանում ու ավելի եմ սենց ուզում նկարեմ, տեղադրեմ, հանկարծ դուք չսպասեք երկար։ Դե ինչ, եկեք այստեղ էլ այսպես էս մի կարճ փոքրիկ, որ սենց կիսվեցի ձեզ հետ, սիրում եմ, որովհետև ձեզ ամեն ինչ կիսվում եմ, նկարում եմ, փորձում եմ ամեն ինչ տեղադրեմ ալիքում։ Ուզեցի տեղեկացնեմ, նոր վլոգի սկիզբը ազդարարեմ և շարունակությունը, որտեղ որ կհանդիպենք, սիրելիներս։ Պատրաստվել եմ, դուրս եմ եկել, այս հով շապիկս եմ հագել, ինքը շատ հով է, տակից հարմար իրեն տաբատ եմ հագել ու գնամ հովուլիս հետևից։ Շատ քիչ ժամանակ ունեմ, արագ պետք է հովին վերցնեմ ու հետ եմ գալու, ոչ մի տեղ չեմ մտնելու այս անգամ։ Արագ-արագ գործերս անեմ, գամ, որ պետք է երեկոյան համով բան պատրաստեմ, շատ ժամանակ չեմ կիսվում ձեզ հետ, կներեք ինձ, շատ ժամանակ բաղադրատոմսեր չի լինում, դա ժամանակի հետ է կապված, կաշխատեմ իմ սխալն էլ ուղղեմ, որովհետև ամռանը ոնց որ ժամանակը մի ձևի ավելի շատ է սենց գնում, չի հերիքացնում ոչ մի բանի, իսկ ձմռանը այն որ տանն ես լինում, դուրս ու ներսը շատ քիչ է լինում, չեմ ասում փակվում ու մնում ենք, բայց ամեն դեպքում ամառվա պես չի լինում, բայց այնտեղ էլ ավելի շատ ես, չէ՞, եփում ես, թխում ես, որ սենց, բայց ամառը շոգ ա, տենց չեմ էլ թխում, բայց շատ համով բաղադրատոմսեր բաց եմ թողնում։ Ամեն դեպքում աշխատում եմ կիսվեմ ձեզ հետ, աշխատում եմ ձեզ էլ տամ միտք, որ այն որ մամաների ծանր հարցը առօրյա, թե ինչ եփել այսօր, բոլորիս մոտ է այդպես, եկեք ընդունենք, որ դա ամենադժվար առօրյա մտածմունքն է ու հարցն է, բայց ամեն դեպքում ես էլ ուզում եմ, օրինակ, մի բան պատրաստել եմ, ցույց տամ, կարող եմ միտք տամ, ես էլ եմ շատ ժամանակ տեսանյութեր կարող է տեսնեմ ու վեր կենամ մի բան պատրաստեմ։ Էն ինչ որ կա ձեռքի տակ, կամ գնումներ կատարեմ հատուկ դրա համար, մեր առօրյայից կիսվեմ ձեզ հետ։ Սրտիկներս, եկեք անջատեմ, ժամանակս քիչ է, կմիանամ, հետո գնամ հովուլիս վերցնեմ ու գամ, արդեն պատրաստ եմ, դուրս եմ գալիս, վերջ, հաջողություն։ Պաչիկներ, սիրելիներս, հովից վերցրեցի։ Այս հետևով եմ։ Նելը բարևի։ Բարև ձեզ, ջան, ոնց եք։ Դե շրջվի բարևի։ Հա, արի դե։ Արի էս կողմ։ Սիրելիներս, հովից վերցրեցի, հեսա մի հատ հովուլի հետ կմտնենք պոշտա, նոր կգնանք տուն։ Ով գնանք պոշտա։ Մաման նվեր ունի վերցնելու, գնանք, ես ուշ եկա, չկարողացա մտնեմ։ Քո հետ մտնեմ։ Մենակ գնամ, դու ո՞ւր մնաս։ Ո՞ւր մնաս դու։ Սիրելիներս, ես հովուլին վերցրեցի, եկա, մտա պոչտա, ոնց որ ձեզ ցույց էի տվել, հակառակ կողմը չեմ ցույց տալիս, հասցեներն ու անուններն ա, հեռախոսահամարներն ա, բայց այսպես ուզեցի ցույց տամ, բայց սիրելիներս, հիմա չեմ բացի։ Ուղղակի ուզեցի ասեմ, որ պատվերս, օй, պատվեր եմ ասում, մրցանակս վերցրել եմ պոչտայից ու եկել ենք տուն, հենց նոր ենք մտել տուն, հովուլը գնաց բասեին, ասեցի մի կադր նկարեմ, անջատեմ, վաղը արդեն կբացեմ ձեզ հետ միասին։ Երևի թե կբացեմ Instagram-ում, unboxing կանեմ, արդեն YouTube-ում նույն ձև կկիսվեմ ձեզ հետ, արդեն բացած վիճակում YouTube-ում կկիսվեմ ձեզ հետ։ Ահա տուփը այսպիսին է, սրտիկներս։ Հիմա ես կանջատեմ, որովհետև նոր ենք մտել տուն, էլ նկարելու հավես չունեմ, ճիշտ եմ ասում, հոգնել եմ, շոգ ա, պետք ա մի բաժակ սառը սուրճ խմեմ ու անցնեմ գործերից, մինչև սառը սուրճս խմեմ, հովուլս դուրս կգա բասեյնի լողավազանի միջից։ Մի խոսքով, էս էլ էսպես, սա էլ իմ նվերը, շնորհակալ եմ շատ, նվերը ուղարկողին, դա առանձին վլոգ։ Գնացինք, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Սիրում եմ բոլորիդ, սիրում եմ, որ հետևում եք ինձ, սիրում եմ, որ իմ կողքին եք, լավ մնացեք, կհանդիպենք։ Նորից բարի լույս բոլորիդ, սիրելիներս, ինչպես եք, հուսով եմ դուք լավ եք և ուզում եմ, որ բոլորդ շատ լավ լինեք, որովհետև այս շոգ օրերին մի կերպ ա դիմանալ լինում, ահա որ անտանելի շոգ ա Հայաստանում, շատ-շատ անտանելի։ Ես որ շոգ, մրսկան մարդ եմ ու արևից չեմ նեղվում երբեք, ես հիմա մի կերպ եմ դիմանում, հատկապես դրսում։ Մեզ մոտ նոր օր ա բացվել, հիմա կասեմ, թե ուր ենք գնում։ Նորից գնում ենք Կարպի ռեզորտ, այս անգամ նույն ճանապարհն ա, հանգստյան գոտիները գրեթե կպած են իրար, այս անգամ Կարպի ռեզորտ ինչու ենք գնում, հարսիկս էր եկել, եղբորս կինը, երեխաների հետ էքսկուրսիա են եկել, եկել էին Կարպի ռեզորտ, հանգստյան գոտի և զանգեց մեզ, մենք էլ հովուլը պարտեզ էր, Սոնայից վերցրեցինք, գնացինք, որպեսզի Սոնաս այնտեղ երեխեքի հետ ժամանակ անցկացնի, լողանա, այսպես, հանգստյան գոտու ճանապարհին ենք, ամուսինս տանում ա մեզ, տանում ենք այնտեղ երեխեքի հետ, որ ժամանակ անցկացնեն, տեսնեն իրար, Սոնաս էլ լողանա ու հետ գանք, արդեն որ հովուլին վերցնենք և գնանք տուն։ Հենց այդպես էլ անում ենք, մեզ համար շատ հավես, շատ լավ ժամանակ ենք անցկացնում, երեխաները իրար հետ, ես ու հարսիկս էլ, որ իրար հետ, այսպես հավես նորից օր ունեցանք, հավեսին ժամանակ անցկացրեցինք հանգստյան գոտում, զաթո երեխեքն էլ լողավազանում լողացան, իրանց լավ զգացին։ Ձեզ բարի դիտում եմ ցանկանում, սիրելիներս, դուք դիտեք, կհանդիպենք։ սիրուն ես։ Լավ ա, որ մենք եկանք, հա՞։ Հարսիկս երեխեքի դասարանի հետ եկել են հանգստանալու, մեր մոտ են։ Ավանգարդ ռեզորտ այս անգամ, էս ուրիշ ա, մեր գնացածի այն մյուսն ա։ Ու սենց, սիրելիներս, եկել ենք այս սենց հավես մեր համար, սիրուն ես էլ ուրիշ հանգստյան գոտի ա։ Հարսիկիս հետ զանգեցինք, պայմանավորվեցինք, Սերգեն մեզ կթողի կեթա, մենք մեր համար ժամանակ կանցկացնենք։ Մարես, մա, լավ ա ստեղ կյանք, ո սիրտս։ Սառը չայ մի հատ վայելենք, սիրուն ա բնությունը։ Սա էլ ուրիշ հանգստյան գոտի ա։ Շատ սիրուն ա ստեղ, սիրուն։ Կանգնեք, Սոն։ Թիթիզս։ Ահա, սիրելիներս, արդեն ժամանակն ա գնանք, որ հովուլիս էլ վերցնենք պարտեզից միանգամից և գնանք արդեն տուն, երեկո է արդեն, հովուլիս պարտեզից գալու ժամն ա նաև։ Այնպես ա, որ բոլորով ենք գնում տուն, որոշեցին, որ իրենք էլ գան մեր տանը մնան, մնացած ժամանակն էլ մեր տանը անցկացնեն, ու շատ լավ որոշում էր, այսպես բոլորովս միասին գնում ենք, օրվա մնացած կեսն էլ այնտեղ ենք մեր համար հավես անցկացնում, ու օրը մոտենում ա իրա տրամաբանական ավարտին, սիրելիներս։ Գնացինք տուն։ Բարի լույս բոլորիդ, մեզ մոտ օր ա փոխվել, Մարիաս հաջորդ օրը նորից մեր տանն ա, արդեն մենակ, երեխես գալիս ա, մի ամբողջ օր մնում ա մեզ մոտ, մեր հետ երեխեքի հետ հավես օր են ունենում, հեսա կնկարեմ մեր անցկացրած օրվանից, շատ հավես ժամանակ են անցկացնում երեխեքս։ Լողանում եք նկարեմ։ Դե մամային ջուր մի արա, մարես, հələ լողացի կյանքս։ Լողացի սիրտս։ Հա ջան։ Հո մար, հələ դու է թռի։ Էպես ձեռքերով արա, այն օրը որ բասեյնում լողանում էիր։ Դե լողացիք։ Լողացիք սիրուն։ Հա, մար ջան։ Բասեյնի մեջ մայկա չեն հագնում, արա։ Մայկա բերեմ, ինչ անես, թրջվելու ես, ավելի մրսես։ Դե լողացի։ Նկարում եմ։ Դե լողացեք։ Դե գնա Մարիայի կողքը մի հատ ֆոտո անեմ ձեզ։ Գնա Մարիայի կողքը։ Մար, սառը չի, չէ՞։ Մարիան սառը դիմանում է, բայց իրոք սառը չի, էս հովը շատ բան ա։ Քցվի հով։ Մար, հələ դու էլ տենց արա, մար։ Դե քցվեք հələ։ Չէ, դինոզավրով արա, դինոզավրով, էս էլ սպարկի։ Այ տենց պարկի, Մարիա։ Հələ պարկի կյանքս, պարկի, տանելու ա ինքը քեզ։ Մամա, նայ, նայ։ Ջան։ Նայ, մամ։ Հələ նայ, մար, հովը ոնց ա քցվում։ Մար, դու է դինոզավրովը տենց արա, սիրտս։ Այ տենց։ Մար, հիմա դե թևերով սենց արա։ Պարկի փորիկի վրա դինոզավրի հետ, դինոզավրի հետ պարկի։ Փորիկի վրա կյանքս։ Մամա։ Հա ջան։ Նայ, ինչ։ Դե քցվի։ Օրո։ Մարիա, էս ար մար, դե նորից արա։ Մար, կանգնի նորից արա։ Տենում ես հովը ոնց անում, դե դու էլ արա։ Այ տենց իմ աղջիկ, այ տենց։ Դավաճե, լողացեք։ Հավես ջուր ա։ Դե այդքան երկար մի մնա տակը։ Հել դե։ Հել։ Տենում ես ոնց անում։ Դե հել։ Թե խի ա մայկա հակը չգիտենք։ Ատենց տակ ա մայկով։ Հələ դու արա կյանքս։ Հələ այդից քցվի Դինոյի հետ։ Քցվի։ Քցվի մար։ Չես ուզում։ Դինոյին չես ուզում։ Բայց կարաս դու տենց մար։ Տուր ինձի կյանքս էդի։ Դե չէ, թող մնա ջրի մեջ, որ պետք լինի վերցնես։ Դե լողացիք մար։ Դավայ, դավայ, դավայ։ Դավայ, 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 իմ աղջիկ։ Շուտ, Դավայ, դավայ։ Ջան, դավայ։ Նորից։ Նայ, հել, հել։ Մար, հել։ Նայեք, թռիլ է։ Մար, տենում ես ինչ անում։ Մար, հələ դու էլ արա։ Մտի սոն մեջը, որ օգնես հանկարծ, որ չկարենան ելնեն։ Այ մի հատ է Մարիայից նկարեմ։ Լավ ա, սիրտս։ Հով հələ նայ։ Դե մի հատ լայք դրեք։ Թռի մարս։ Մար, ուզում ես օգնեմ թռնես։ Չէ, չէ, չէ։ Ոտքերի տավա։ Թռի մարս, տենանք դու ոնց ես թռնում կյանքս։ Ապրի սիրտիկը։ Թռի։ Զգուշ քուրիկից։ Քուրիկից զգուշ։ Ոայ մամա ջան։ Ով։ Մար, դավայ։ Օխա։ Ոայ, ինչ հավես եք դուք լողանում, երանի ձեզ։ Հոգուրն է գա մտնի մար։ Նայ մար, ինքը ոնց ա Դինոյի հետ թռնում, նայ կյանքս։ Այ տենց ա թռնում, ես քեզ տենց էի ասում։ Հələ քաշի Մարիա հովուլին այդ պոչիկից։ Քաշի, քաշի տար մար։ Տաշի, այ տես տար։ Ընկավ մեջը Մարիա, հանի։ Սոն հանի շուշու։ Նայեք, նայեք։ Թռնում է, նայ, մար, նայ։ Վախ։ Մար մի մտրա տակը, մեռնեմ քեզ։ Դե հո, հիմա դու թո Մարիան թռնի Դինոյի հետ։ Դուր Մարիային։ Սոնը լե հեռու թռնում է, ու էլ դուրս չես գալիս։ 1, 2, 3։ Չէ, չէ, մար, դու մի արա, կյանքս չէ, արևս։ Հով, վсё, էլ դուրս չես գալիս, հովուլ, հով, չեմ թողում էլ։ Մի հատ էլ, Սոն ջան, հեռու գնա, թո մի հատ էլ անի ու վերջ։ Էլ չթողեք անի։ Էլ չթողեք անի, վсё։ Ալե։ Զգույշ քուրիկներին չխփես։ Էլի բարև եք իմ գանձեր։ Լողացան, պառկեցին, բայց չքնեցին, էս մուկիկները էլ են։ Ինչ կերաք։ Ինչ կերաք նոր հաղթեցիք, որ մառոժնի տամ ձեզ։ Կուկուրուզ։ Ինչ կերար Մարիա։ Ապրի իմ աղջիկը։ Կուկուրուզ են կերել, ես իրանց ասեցի, ով հաղթի մառոժնի ա ստանալու։ Առաջինը հաղթեց ով։ Մարիան։ Հովունն ու Մարիան են առաջին հաղթել, հետո նոր Սոնան է հաղթել։ Ինչ ա մնացել։ Որ բոնստերը միսը մնացել ատամի մեջը։ Միսիկը որ կերել ես, ատամիդ մեջ ա մնացել։ Հիմա ինչ եք անում, պաղպաղակ եք ուտում։ Այո։ Դու ինչ պաղպաղակ ես ուտում, Հով։ Լելապի։ Մարիա, դու։ Ելակի։ Սոնան էլ։ Ձմերուկ։ Դե ձեզ բարի ժամանց, հելել են դուրսը։ Ուրիշ բան կուզեք բերեմ։ Թե մառոժնին ուտեք հետո։ Հիմա բերեմ, հա։ Դե եկեք մառոժնին կերեք, հետո էլ ուրիշ բան բերեմ, հա։ Հիմա բերեմ։ Ինչ ես ուզում, կյանքս։ Ուրիշ ինչ ես ուզում։ Մար, դու ինչ ես ուզում։ Սոն, օգնի Մարիայիս մալոժնին բացի, դու ես բացեմ, կյանքս։ Լավ, թո Սոնը բացի։ Բացեցին իրանց մալոժիները, ուտում են, համով ա։ Համով ա, Մարեշ։ Մի հատ դե նայեք, ձեզ ֆոտո անեմ, գնամ։ Բայց պաղպաղակները այ տենց, լայք արեք, Մարիա, լայք արա։ Հով, մալոժնի տինքով դա։ Մարս նայ լսիրտ։ Դե նայեք, դե գնացինք։ Դե կերեք, հələ դել մալոժիները։ Որ այդ ինչ մեջո։ Դե լավ կերեք։ Ասում, անուշ կյանքս։ Դե կերեք։ Ջուրը եռում ա, տաք, տաք ա։ Թող մառոժնիները ուտեն ու գան լողանան, մի քիչ է կլողանան։ Թսկես թող մի հատ փչեն, չգիտես խի, էսի թսկում այս վրայի բանը։ Ծակ ա երևի։ Ես էլ գնամ սուրճ խմեմ, երեխեքս կարևորը կուշտ են, իրանց լավ են զգում։ Էսպես, մեր Դինոն էլ մենակով ֆրֆռում ա։ Այնտեղ էլ ավազ են խաղացել։ Էսպես։ Կերակ մառոժնիները, Հովուլը չի կերե։ Մար ջան, դու սիրում ես արևս մաշմելու։ Հա? Սոնը լը բացին, հենց սիրուն են, հələ նայեք ինչ լավն է սիրուն։ Արջուկները մեր։ Շատ սիրուն են։ Դու գիտես, որ մեջը արջուկ ա։ Հա? Մար, տեսել ես, որ սրա մեջ արջուկ ա։ Տեսել ես? Թուղթը։ Հա? Ոյ, թուղթը, չուտը։ Չէ, բանն էլ ա, միջինն էլ ա արջուկ։ Սոն, էս մեկն էլ բացի, հələ նայեք ինչ սիրուն արջուկներ են մեջը։ Կերեք, կերեք մինչև Սոնը բացի։ Հələ նայեք, արջուկներ ա, մար։ Սիրում ես դու։ Քո ձեռքերը պաղպաղակ ա, մի հատ բան արա։ Վերջացրու պաղպաղակը, թովս։ Քուրիկ էն մեկն է բացի, որ կիսեմ երեք, էդ ուր է սամաններ, որ երեք հատ լցնեմ։ Արևս, մի քիչ ըտե լցրա, Սոնա։ Եկեք այ շենչ, երեք տեղ բաժանենք։ Ահա, այս են սիրուն, բաժանեցինք երեք մասի, երկու տուփ էր։ Որը ուզում եք, վերցրեք, հավասար է։ Մարս, դու որն ես ուզում, կյանքս, էդի, դե վերցրեք, դե կերեք։ Հələ կերեք տեսնեմ, Հովուլ իրա պաղպաղակի կեսը, ինչպես միշտ, թողել ա։ Համով ա, մորս։ Դու սիրում ես կյանքս մաշմելու։ Ես եմ սիրում։ Գիտեք ինչի համ ա գալիս, մալինայի։ Մալինայի համար գալիս։ Հովուլ, քո բերանիկը գիտես, որ պաղպաղակա, խի չկերար պաղպաղակդ լրիվ։ Այս պապուկը, այս էս մի հատ անում է, սկիզբում է։ Հələ գիտես նե։ Հələ մար։ Հայր ջտոցնենք այսինչ։ Հա։ Բերեք, գիտեք ինչ արեք։ Հոպ, հոպ։ Արա, մի լևգեջ։ Բարի լույս, սիրելիներս, Հովուլիս իջացրեցինք, գնումներ կատարեցինք, եկանք, այստեղ վերցրել եմ լավաշ, մատնաքաշ, ձու, կարտոֆիլ, լոլիկ, վարունգ, Այսպիսի նրբերշիկներ են, նրբերշիկը, նրբերշիկներ են վերցրել, թթվասեր, այսպիսի խինկալիներ վերցրեցի Սոնայիս համար, վիչինա եմ վերցրել, ֆիլե ա, թե վիչինա, ֆիլե ա, ֆիլե։ Ու այսպիսի լիմոնադ, Սոն ջան, մի հատ էս դիր խոլոդը դիր, բալես քո սառիս, արցախցիկը դիր։ Սա մեր առօրյա գնումներ։ Տեղավորեմ, սիրելիներս, կհանդիպենք, ես տեղավորեմ, մի հատ սուրճ դնեմ, սուրճ խմենք։ Գնացինք։ Ահա և մեր երկու հագեցած հավես օրերը մոտեցան իրենց տրամաբանական ավարտին։ Մարիայիս էլ ճանապարհում ենք, գնում ա երեխես։ Այսպես մի խոսքով շատ լավ օրեր ունեցանք, Հովուլս չէր ուզում Մարիան գնար, Սոնաս նույնպես, որ հաջորդ օրերին ասում ա, ուզում եմ նորից Մարիան գա մնա, Մարիան պարտեզից բերում եմ, ասում ա, մամ, Մարիան մեր տունն ա, ուզում եմ գա նորից։ Հələ էս մի հրաշքներից տեսեք, սիրում են իրար, րոպեն մեկ փաթաթվում, պաչում։ Ոյ, դու սիրում ես Մարիային, կյանքս, ես գիտեմ, սիրտս։ Ուզում ես գա։ Կգա էլի, արևս, անպայման կգա։ Դե ինչ, լավ մնացեք, շնորհակալ եմ։ Մենակով Սոնայի հետ կգա։ Լավ մնացեք, կհանդիպենք։ Հով։ Ասա։ Ինչ, քո Ճամփին տոր։ Տուն։ Ասում ա, իմ աղջիկին ճանապարհեմ տուն։ Վայ, հո, դու վերջն ես։